Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական և սահմանադրական կարգի պահպանության ու ահաբեկչության դեմ պայքարի գլխավոր վարչությունների ծառայողների իրականացրած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների ու վարութային գործողությունների արդյունքում բացահայտվել է նախնական համաձայնությամբ խմբի կազմում ահաբեկչության նախապատրաստություն կատարելու դեպք։ Այսպես, նախաքննության ընթացքում կատարված ապացուցողական և վարութային այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ ԱՄՆ, ՍՄ-ի, ԷՑ-ի, ՎՕ-ի, ԿՍ-ի և քննությամբ դեռևս ինքնությունները չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում գործիքներ, միջոցներ ձեռք բերելու, դրանք հարմարեցնելու և դիտավորությամբ այլ պայման ստեղծելու եղանակով 2023 թվականի ընթացքում նախապատրաստել են կատարել պայթյուն և այլ հանրավտանգ արարք, ինչպես նաև զավթել և պահել Հայաստանի Հանրապետության պետական նշանակության և այլ շինություններ զուգորդված քաղաքացիական անձին կյանքից զրկելու, ենթադրյալ խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու և այլ ծանր հետևանք առաջացնելու վտանգով, որի նպատակն է եղել հանրային իշխանության մարմինների գործունեությունը կազմալուծելը, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներով չեն կարողացել սկսել դիտավորության մեջ ընդգրկված հանցանքի օբյեկտիվ կողմի կատարումը, քանի որ հանցանքը բացահայտվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից։ Հալո, դերը տամ նայի թողինքը ու բանանեմ սկսենք անելը, սպոնսորներ ունենք շատ։ Խաշու։ Դեր ունեն սպոնսորներ։ Դերը պետցվե գա օրգանիզացան հետով։ Դերը մոտիկ մարդիկ են, էլի, որոնք որ նանգամի սպոնսոր կարն են, Ամերիկայից էլ, Ռուսաստանից էլ։ Բա դե լա թողան ին գրուպա հավաքենք դենը։ Մի բան ունենք, չենք հավաքել, հա, Կարենն էլ պետք ասել, որ հավաքի, մենք էլ հավաքենք, ոչ մարդիկ չէ։ Ես էնա նախը մին հոգի նախը մեն այդ ճարը, դուս ասես զանգ տամ այդ խոսին։ Հա, այդ բա Ուկրաինայից եկածներին էլ հավաքան գրի։ Մեքենան այդ որ ասում ես շամալյոտը մեքենա։ Դա, դրոնը։ Արագություն ինչ կանա բացում։ Օ, հեսա ասեմ։ Գրեյսերսկայ սկորես 100 չի ասնում, 80 կիլոմետր ժամ։ Բա դի չէ գրաֆը։ Ինքը փոճուր այսպես բանա։ Հա, ազդա հերինակը օդի դա։ Ինչ կան որը բան կարաթանի։ Իրա վրա կարմատանի մի հատ մինա 60 մոց։ Չէ։ Շաշկի։ Շաշկի չենք, շաշկի չի։ Նախատեսածա որ տանի մի հատ մինա։ 60 մոց մինա մի հատ, տանում վերևից շփրտումա վրան։ Ինչ կա։ Հա։ 60 մոց։ Բայց հաշվի առնելով, եթե փոփոխություն անեն, հա, այսինքն դրոնիկըս պրոստը 60 մոց չի շփոթում դրա։ Ինքը տոշնի է շատ։ Ինքը սենց սամելոպի principle-ով գալիս է արագությունը, դա թողում ես այդ բանը, պատկերացրեք 80-ից 60 մոց մինը մտնում է։ Էդի ինչ, ոչ դեռ։ Էդի ինչ պետք չէ, նրանջայիդ։ Էդի ինչ պետք է, ասենք, մեքենան գնում է, մեքենայի տակ մտնել։ Պակ։ Հա, դի դրամը չի մտածել։ Ռազովիչի մերը, ինքը գնում գցում հետա գալի։ Հա, հա, դրամը։ Ինքը վերևից գնում թխվա գրան։ Գցում ես էլի հետո։ Ռազովիներ են կարել է։ Ես ուրիշ բան եմ մտածում։ Ես Չո, ես գիտեմ այս տարածքը շատ լավ հոյակով։ Այս համալիրն է։ Ու այս երկու բլուրը տենում ես։ Դեմ էստը խաշմերու կա։ Այստեղ ոստիկանական պոստա։ Ստե մի հատ բլուր է, ու այս բլուրը ավելի մեծ է։ Իմ ասածը այն է, որ եթե այս լինի, ինքը շատ, շատ լավ տեղ է, մոտիկանալը դժվար է, ինքը ասա, ու քրոմի այդպես, այսի, քոնն արդեն։ Դու համես ես տիրախավորում, այս է ուներ ուս պահանում։ Քրեական վարույթի շրջանակներում ձերկ բերված բավարար փաստական տվյալների հիման վրա հանցավոր խմբի 5 անդամների նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հարուցվել են հանրային քրեական հետապնդումներ, ներկայացվել են մեղադրանքներ, վերջիններիս նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը։ Միևնույն ժամանակ խուզարկություններ են կատարվել հանցավոր խմբի անդամների բնակության հասցեներում, դրանց կից շինություններում, առանձին հավաքատեղիներում, որոնց արդյունքում հայտնաբերվել են հրազեն, ռազմամթերք, մեկ հատ ազդանշանային պայթուցիկ սարք, մեկ հատ ազդանշանային հրթիռի արձակման սարք երկու գլխիկով, մեկ հատ թռչող սարք և վերջինիս ենթադրյալ ամրացվող երկու հատ մեծ ու փոքր գազաբալոն ճնշաչափիչով, երկու հատ փայտե կոթով ծակող գործիք, ռազմամթերքի բեկորներով լի տարրա, զրահաբաճկոն, զինվորական հագուստներ, նշանառության սարք, ձեռնաշխտան
սարքեր, հեռահաղորդակցության սարքեր, տեսահասկման սարքեր, համակարգիչներ, բջջային հեռախոսներ, էլեկտրոնային կրիչներ, շուրջ 1 տասնյակ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության կապի օպերատորների փակտուփերով չօգտագործված հեռախոսակարտեր, արևային մարտկոց, տարբեր գրառումներ պարունակող նոթատետրեր, ահաբեկչություն իրականացնելու համար նախապատրաստական գործողություններ կատարելու վերաբերյալ բացահայտ, ինչպես նաև քողարկված բովանդակությամբ գրառումներ պարունակող փաստաթղթեր և այլն։ Խուզարկությունների արդյունքում հայտնաբերված գրառումների և այլ նյութերի ուսումնասիրությամբ պարզվել է, որ նախապատրաստվող ահաբեկչական գործողությունը կրել է հյուսիսային տերևաթափ անվանումը, որի հաջող իրականացման և այնուհետև ահաբեկչական գործողություններին ավելի լայն զանգվածների ներգրավելու դիտավորությամբ նախապես ծրագրվել է ստեղծել ուկրաինական, մոլդովական Telegram-ի անալիքներ ազգային փրկության ապստամբություն անվանումներով։ Ահաբեկչական գործողությունները սկսելու նախորդ օրը գիշերային ժամերից սկսած ակտիվացնել Telegram-ի անալիքները և ակտիվիստներին։ Հանցավոր գործունեության հաջող իրականացման համար ծրագրվել է նաև նախապես ձեռք բերել առաջին բուժօգնության պարագաներ, ինչպես նաև հանցավոր խմբի անդամների ընտանիքները դուրս բերել Վրաստան։ Մանրակրկիտ պլանավորվել է շինություններ զավթելու համար գրոհելու, նահանջելու և դարանակալելու գործողությունները, նախատեսվել հարձակման վայրերում թողնել նախապես մշակված սիմվոլներ, կանխորոշվել են ստատիկ օբյեկտների տեղակայումներ, ինչպես նաև հանցավոր գործունեությունն ավարտին հասցնելու համար այլ գործողությունների իրականացման հերթականությունը, ընթացակարգը, անձանց ներգրավման համար թռուցիկների տարածման և այլ գործողությունները։ Նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են վարութային գործողություններ և օպերատիվ հետախուզական միջոցառումներ, դեպքի ամբողջական հանգամանքները, հանցավոր խմբի կազմում ներգրավված անձանց ողջ շրջանակը պարզելու, նրանց նկատմամբ քրեա իրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Միաժամանակ հայտնվում է, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանելու սահմանադրական կարգի հիմունքների և պետության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների կանխման, խափանման և դրանց բացահայտման ուղղությամբ հասարակության լայն շերտերին կոչ անելով դրսևորել բացառապես իրավահպատակ վարքագիծ։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։